Տերը օրհնի քույր եղբայրներ, անցյալ անգամ առաջին մասը մենք նայեցինք, որ Սուրբ Հոգի անձը ով է նա ու մեկ է, որ Սուրբ Հոգի Աստված, որ նա Աստված է։ Այսօր կնայենք հիմնականում այս տեքստը, որ ընդհանուր, որ մի անգամից գնայինք, 4 մասից է բաղկացած, բայց շատ երկար կլինի, դրա համար վրազելու բան երևի չունենք, չորեքշաբթին մեր առջևում է Փառք Աստծո, ամեն։ Այսօր երկու մաս կնայենք, Սուրբ Հոգու աշխատանքը, ինչ է նա անում Սուրբ Հոգին, ու փրկագնման պատմության 4 փուլերը, ինչ է նա անում, փրկագնումը ունի 4 փուլեր, 4 մասեր, այսօր կնայենք առաջագործությունը, անկումը, մարդու, որ մարդը մեղանչեց, Սուրբ Հոգու գործը, ու մեկ է հաջորդ անգամ կնայենք փրկագնումը, սա մի քիչ ավելի ծավալուն է, մի դաս կլինի դա, ու մեկ էլ իրագործումը եկեղեցու մեջ։ Այսպես ասած, առաջագործությունը, ինչ դեր ունի Սուրբ Հոգին առաջագործության մեջ, այ հենց կարևորը սա է, այսօր ես գեղեցիկ, ես աշխարհ, ես բոլոր բաները, որ ստեղծված է, ու միջև կա ու գոյատևում է, որն է Սուրբ Հոգու գործը աշխարհի մեջ։ Եթե Ռոմեացիների 8-ը մենք ուշադիր կարդանք, կտեսնենք 3 աղերսանք, 3 աղերսանքների մասին։ Ասում է, որ առաջագործությունը աղերսում է իր վերափոխվելու համար։ Ոնց է, չէ՞, հետո ասում է, մեր հոգին աղերսում մեր միջից, որ մենք վերափոխվենք, հագնենք փառավորյալ մարմին, ու մեկ է Սուրբ Հոգին է մեր ներսից աղերսում, 3 աղերսանքների մասին խոսում է։ Ուրեմն առաջագործությունը ոչ թե միայն մենք ենք սպասում մեր վերջնական փրկագնմանը, որ մենք պետք է փառավորյալ մարմին հագնենք մի օր, մեռելների հարությունը պետք է լինի, այս առաջագործությունն էլ է սպասում, որտեղ մարդու մեղքի պատճառով այս ամենը ընկավ անեծքի տակ, այս բնությունը, աշխարհը, ամեն բան, քույր եղբայրներ, Սուրբ Հոգու դերը կնայենք այդտեղ։ Մարդու անկումը, ասում են the fall, ադամական մեղքը, անկումը դա է, երբ որ ադամը մեղք գործեց, ադամական մեղքը, ինչպես է Սուրբ Հոգին վերաբերվում աշխարհի մեղքին, այսօր հիմնական այս երկու կետերն ենք նայելու։ Հետո կտեսնենք հաջորդ դասի ժամանակ Սուրբ Հոգին Քրիստոսի կյանքի մեջ, Սուրբ Հոգին եկեղեցում, Սուրբ Հոգու գործը, ու կանցնենք առաջ հոգևոր պարգևների մասին կխոսանք, ինչ է Սուրբ Հոգով լցվելը, Սուրբ Հոգու մկրտությունը, հոգևոր պարգևները, տարբեր պարգևները, ու դրա հետ մեկտեղ հիմնական 3 պարգևի վրա ուշադրություն կդարձնենք, լեզուների աղոտքը, մարգարեությունը, որը ու մեկ է բժշկությունը, 3 պարգևներ, որ հիմնականում մեծ արձագանք է տալի եկեղեցու մեջ, կտեսնենք ու հարցեր կա դրա շուրջ ամեն։ Տերը օրհնի, այդ ուղղությամբ են գնում, ես վստահ եմ, որ Տերը ոնց որ ամեն մեկիս մի բան ցույց կտա այս ուսուսման մեջ, այն էլ որ Սուրբ Հոգու հետ է կապված, Փառք Իսուսին։ Ես մի կոմից լավ է, որ այս ոնց որ այս շարադրությունը գնում է դեպի այն ձևով, որ առաջինը Սուրբ Հոգի անձը, ով է Սուրբ Հոգին, ոչ թե ինչ է Սուրբ Հոգին, այլ ով է, ինքը առարկա չի, հոսանք չի, դրա մասին խոսացինք, ինքը անձա, զգացմունք ունի, անցյալ թեման դրա մասին էր ու Աստվածա, համարներով տեսանք իր Աստվածության մասին։ Հոգին և առաջագործությունը, մեկ կարևոր կոչում, որ կարանք ասենք, ինքը տա կարանում հիմնականում շատ քիչ տեղեր կարանք արթանք Սուրբ Հոգի բառը իրար հետ կապակցված, հիմնական ասում է Աստծո Հոգին, ու շատ ժամանակ, երբ որ խոսում է Աստծո Հոգին, մենք ոնց որ միանգամից չենք մտածում, որ դա հենց խոսում է Սուրբ Հոգու մասին, Սուրբ Հոգու անձի մասին, Աստծո Հոգին, երբ որ կարդում ենք ինքը տակարանում ասում է Աստծո Հոգին, դա հենց նշում է Սուրբ Հոգու մասին, ամեն, հիմնականում դա է։ Երկու կարևոր ճշմարտություն կապակցված աշխարհի հետ, այսօր հիմա դա ենք նայում առաջագործության հետ, Հոգին աշխարհին հայտնում է Աստծո ներկայությունը, դա է Հոգու գործը, քույր եղբայրներ, աշխարհի մեջ նա բերում է, հայտնում է Աստծո ներկայությունը։ Հիշում եք Եսայի մարգարեի 6-ի մեջ, Եսայի մարգարեն տաճարում էր, հուսահատված ու բան, այն վիճակներ, իրենց սիրելի թագավորը մահացել էր, թագավոր չուներ, նման բաներ,
Ու մեկ էլ տենում Աստծո փառքը, քերով բներ, սերով բներ, ու մեկ էլ ասում է երգում են, չէ՞, սուրբ է, սուրբ է, սուրբ է Տերը, ու մեկ էլ ասում է աշխարհը լցված է նրա փառքով։ Տեսեք, աշխարհը լցված է Աստծո փառքով։ Աստծո ներկայությունը այս եթե Աստծո ներկայությունը աշխարհի վրայից վերցվի, ամեն ինչ համար վերջացած է, քույր եղբայրներ։ Իրոք, այսօր որ շատ բան մարդիկ անգամ չեն նկատում, չեն գնահատում այս ամեն բաները, որ աշխարհի մեջ պոզիտիվ կա, օդը, շունչը, ամեն բան, սրա մասին դեռ կխոսանք, դա Սուրբ Հոգու ներկայությունն է, քույր եղբայրներ, Փառք Հիսուսին։ Հոգին աշխարհին հայտնում է Աստծո ներկայությունը, նրա լիարժեք մասնակցությունը տեսնում ենք ամբողջ Սուրբ գրքում։ Այսպիսի բան չկա, որ հինգ տակարանը վերջացավ, նոր Սուրբ Հոգին սկսեց։ Ամբողջ Սուրբ գրքում, ամեն, մենք կտեսնենք ծննդոցից հայտնություն, հիմնականում դա ենք անելու, մենք տեսնելու ենք ծննդոցից հայտնություն, որ Սուրբ Հոգին գործում է աշխարհում, քույր եղբայրներ։ Այո, նոր կտակարանում Սուրբ Հոգին հատուկ գործնեություն ունի հավատացյալի կյանքի մեջ, որտեվ վերստին ծնված հավատացյալ արդեն դառնում է Սուրբ Հոգու բնակավայրը, բնակարանը, ինքը բնակվում է քո մեջ, քո տաճարի մեջ։ Հենց դրա համար նոր կտակարանը խենք, անդադ առաքյալները նշում են Սուրբ Հոգի, որտեվ Հոգու գործը մեր կյանքում սրբացնելն է։ Ինքը դա է, մեր կյանքի մեջ ինքը որ սրբացնի, անդադ Քրիստոսի Արյունը զոհը մեր կյանքի մեջ դնում է իր գործ, ու մենք կարում ենք հաղորդակից լինենք հոր հետ, մեր երկնային հոր հետ, Փառք Հիսուսին։ Նա հատուկ դերակատարում ունի, այո, նոր կտակարանում։ Մենք կկարդանք այս ահամարներ, ծննդոցը սկսում է, որ հոգին շարժվում էր ջրերի վրա, հայտնությունը ոնց է վերջանում, ծննդոցից հայտնություն, և հոգին ասում է արի, և հարսը ասում է արի, ամեն։ Հոգին ծննդոցից հայտնություն գործում է, Փառք Հիսուսին։ Հոգին ցույց է տալիս Աստծո գործող զորությունը երկրի վրա, ոչ միայն նրա ներկայությունը, այլ Աստծո գործող զորությունը, այսինքն Աստծո խոսքը նրա ամենազոր բարերն են, Աստծո խոսքը։ Չգիտեմ, պատմությունը նայել եք Դանիելի գիրքը, գրում է որ թագավորն է գալու, որից հետո, գրում է գալու է Բաբելոնը, Նաբուկդոնոսորը, հետո գալու է Պարսիկները, հետո հույները, հետո Հռոմ, ամեն բան նշում է, քույր եղբայրներ, նա պատմությունը կերտողն է, ամեն, որ նայում ենք խոսքը, որ տվել է Սուրբ Հոգին, այո, նրա հզոր ամենահզոր բառերն են, ամեն մի բառ, որ գրված Աստվածաշնչի մեջ, Աստծո Հոգին նրա ամենահզոր շունչն է, հալելույա, Փառք Հիսուսին։ Երեք կարևոր թեմա հիմա, որ մենք պետք է նայենք, Սուրբ Հոգու գործը առաջագործության մեջ։ Հոգին գործում է որդու հետ կատարելու հոր կամքը։ Ինձ թվում է, այս հենց այս հարցն էր մեր Նազարեթ եղբայրը ինչքան հասկացա անցյալ անգամ, որ տվինք առանձին են իրեն գործում, թե իրար հետ։ Հոգին գործում է որդու հետ կատարելու հոր կամքը։ Ուրեմն նրանց ծրագիրը միասնական է, ոնց որ մեկը մեկին լրացնում է, բայց չեմ ասի, որ նրանք առանձին են գործում, հիմա այդ համարներ կա կնայենք։ Եվ երկիրն անձև ու դատարկեր, ծննդոց 1:2-ը, ասում է, և Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը առաջի համարը, և երկիրն անձև ու դատարկեր, և խավարք առ անդունդի վրա, և Աստծո Հոգին շրջում էր ջրերի վրա։ Ծննդոց 1:2-ը արդեն խոսում է Հոգու գործը առաջագործության վրա, ուրեմն Հոգին իր Աստծո, որ շրջում էր ջրերի վրա, ոչ թե ուղղակի սենց աղավնու նման թռնելով, այս ուզում ասի, որ Հոգու ներկայությունը արդեն ջրերի վրա էր, այդ շրջել բալը խոսում է իր ներկայության մասին, Սուրբ Հոգու ներկայության մասին, նրա ներկայությունը առաջագործության մեջ էր, ամեն։ Հովանես առաջի գլուխ 1:3 խոսքերը այս ձև ասում, որ կապակցում է որդու գործը, Հիսուսի գործը Սուրբ Հոգու հետ առաջագործության մեջ։ Սկզբում էր բանը, այս սկիզբառը կոչվում է ծննդոց, հենց ծննդոցում, հենց սկզբում էր բանը, ամենասկզբից, սկզբում էր բանը, խոսում է Հիսուսի մասին, և բանն Աստծո մոտ էր, և բանն Աստված էր։ Անցյալ անգամ մենք տեսանք, որ Սուրբ Հոգին Աստված էր, ամեն,
Մենք տեսանք համարներով ամեն ձև, որ Սուրբ Հոգին Աստված է, եւ ստեղ երբ որ շատ ժամանակ Եհովայի վկաները գալիս են, իրանց հենց ավետարանի մեջ եւ բան Աստված էր, այս Աստվածը փոքր տառով ագրված։ Գրված է իրանց մոտ էլ եւ բան Աստված։ Հիմա ասում եմ Աստված էր, թե չէ, ասում եմ, բայց փոքրատառ Աստված, ասում լսեք։ Անցյալ անգամ դրա մասին խոսացինք։ Մենք տեսանք, որ ասում է ամուսինը կնոջ գլուխն է, Քրիստոս ամուսնու գլուխն է եւ ասում է Քրիստոսի գլուխ Աստված է։ Ամեն իրենց ծառայության մեջ, այո, մեկը մեկին ծառայում է, հոգին ծառայում է որդու գործը կատարելու համար, հոր կամքը կատարելու համար։ Որդին Հիսուսը եկավ, հնազանդվեց հորը երկրի վրա, բայց արժեքներով իրենք հավասար են։ Մենք դրա մասին նայեցինք, օրինակ կին եւ ամուսին, ես ու Վարդուին, սրա մասին նայեցինք, որ մենք արժեքներով հավասար ենք։ Այնպես չի, որ մենք ամուսնացել ենք, ես ավելի շատ արժեք ունեմ, քան թե իմ կինը, բայց մեր ծառայության, գործնեության մեջ մեր բանը, մեր ռոլը, մեր դիրքը տարբեր է, այսպես ասենք։ Կնոջ դիրքը ընտանիքի մեջ տարբեր է, ամուսնու դիրքը տարբեր է, բայց չի նշանակում, որ ես ավելի մեծ եմ կամ Վարդուին փոքր է։ Հիմա նույնը, բանը Աստված էր մեծատառով, նա սկզբում Աստծո մոտ էր, ամեն ինչ նրանով եղավ, եւ առանց նրա ոչինչ չեղավ, ինչ որ եղավ նրանով էր կյանքը, եւ կյանքը մարդկանց լույսն էր։ Հիմա Հովանեսի մեջ ասում է, որ որդին ստեղծեց, սկզբում էր, ծննդոցի մեջ ասում է, Սուրբ Հոգու ներկայությունը այդ առաջագործության վրա էր, իրար հետ գործում են ամեն հոր կամքը կատարելու համար։ Կողոսացիների մեջ ավելի լավ բացատրում ասում է, որովհետև նրանով ամեն բան ստեղծվեց, Հիսուսի միջոցով, ինչ որ երկնքում եւ ինչ որ երկրի վրա է, եղողները եւ չերեվացողները եւ աթոռները եւ տերություններն ու պետություններն ու իշխանությունները, ամեն բաները նրանով, նրա համար ստեղծվեցին։ Հալելույա։ Ու այս բոլորի վրա իշխանություն ունի Սուրբ Հոգին, այսօր նայելու ենք, քույր եղբայրներ։ Հիմա Քրիստոսը որտեղ է, երկնքում է, հոր աճ կողմը նստած է, Սուրբ Հոգին երկրի վրա մեր մեջ գործում է եւ իշխանություն ունի այս ամեն ինչ բաների վրա։ Ամեն, փառք Հիսուսին։ Հոգին կյանք է տալիս ամբողջ արարչագործությանը։ Հոգու կյանքը մենք որ նայենք, ուղղակի այնպես չի, որ միայն մարդու հետ է գործում, ամեն արարչագործությանը։ Հոբ 26:13 ասում է, նրա հոգով երկինքը զարդարանք է։ Ամեն ինչ որ տեսնում ենք երկնքի վրա, երկնքի առաջագործության մեջ, հոգու նաև գործն է առաջագործության մեջ, որ հոգին այդ գործը կատարելա։ Սաղմոս 104:27-30 խոսքեր ասում է, 104 գլուխ, հոգիդ ուղարկում ես, ստեղծվում են, եւ դու նորոգում ես երկրի երեսը։ Բարք Հիսուսին, երկրի երեսը նորոգում է, հոգին ոչ թե միայն նորոգում է մեր միտքը, քույր եղբայրներ, այն որ ասում ենք մտքի նորոգության պետք է ապրենք, չէ՞, հոգին անգամ նորոգում է, եթե հոգու ներկայությունը չլինի, այս երկիրը անեծքի տակ է, մի անգամից կչորանա, կվերանա ամեն բան, քանի որ հոգին գործում է, նա ամեն օր անգամ նորոգում է երկրի երեսը, Սուրբ Հոգին իր ներկայությամբ, քույր եղբայրներ, նա երկրի վրա, նրա ներկայությունը մեծ ազդեցություն ունի։ Հոգին կյանք է տալիս բոլոր արարածներին, եւ Եհովա Աստվածը հոգու հողի ու փոշու չինեց մարդուն եւ նրա ռնգերի մեջ կենթանության շունչ փչեց։ Շունչը, հենց այս շունչի մասին խոսացինք մենք Կիրակի օրը, եւ մարդը դարձավ կենթանի հոգի եղավ։ Փառք Հիսուսին, Սուրբ Հոգին ուրեմն գործում է նաեւ մարդու մեջ։ Մարդու կյանքը, հիմա մի հատ խորը, մի հատ շունչ քաշեք, արտաշնչեք, տեսնում եք, ի՞նչ է ձեր մեջից դուրս գալի, քամի։ Դրա համար հենց եբրայերեն բառը շունչը, քամին, հոգին նույն բառն է, որ մենք խոսում ենք։ Շունչը քաշում ես, արտաշնչում ես։ Այ տեսեք, հոգին, հենց հոգին ամեն մեկի մեջ կյանք ա դրել, քույր եղբայրներ, ամեն հոգու կյանքն ա, որ մեր մեջ գործում ա, փառք Հիսուսին։ Աստծո հոգին է ստեղծել ինձ, Հոբ ասում ա 33:4-ը, Աստծո հոգին է ստեղծել ինձ եւ ամենակարողի շունչը ինձ կյանք է տվել։ Հալելույա։ Այո, Աստված ստեղծեց,
Որդին ստեղծեց հողու փոշուց, ասենք, Ադամին, չէ՞։ Բայց երբ որ այն պահը ասում է, փչեց Ադամի այդ սառած այդ կավե այդ անոթի վրա կարանք, ասենք, մարմնի վրա ստեղծվա, իր վրա եկավ կենթանության շունչ։ Հալելույա, փառք Հիսուսին, շատ զորավոր է, Աստծո հոգին է ստեղծել ինձ եւ ամենակարողի շունչը ինձ կյանք է տվել։ Փառք Հիսուսին։ Տեսեք, մեկը մեկի գործը կատարում է, հոգին գործում է որդու հետ կատարելու հոր կամքը։ Հոգին, որդին ու հոգին միասնական են գործում։ Փառք Հիսուսին։ Քույր եղբայրներս, նա ոչ միայն ստեղծում է, նա պահպանում է իր ստեղծածը։ Սուրբ Հոգին, ինչ որ ինքը որ ստեղծել է, պահում է իր ստեղծածի հետևը կանգնած է։ Նա է աստվածային կարգը սահմանող երկրի վրա։ Երկրորդ Թեսաղոնիկեցիս 2:8-ը, որ կարդաք հոգու գործը, շատ հետաքրքիր է ասում։ Հոգին այն տեսակ է գործում, որ անգամ ինքը արգելում է, որ ասում է հակառակ այն man of lawlessness, անօրենության մարդը, որ գա։ Ասում է, եւ Հիսուսը իր բերանի հոգով կսատկեցնի նրան։ Հալելույա։ Ուրեմն Սուրբ Հոգին գործում է, նա իշխանություն ունի երկրի վրա, քույր եղբայրներ, ամեն, հալելույա։ Հոբ 34:3 գլուխ 14-15 համարները, եթե նա իր վրա դարձնի իր սիրտը, իմ հոգին եւ իր շունչը ժողովի իր մոտ, ամեն մարմին, ասում է, ամեն մարմին միասին կմեռնի եւ մարդը հող կդառնա։ Եթե իմ ատեր ուզենա երկրի վրա այդ շունչը վերցնի, միանգամից ամեն մարմին կմեռնի։ Երկրի վրա կյանք չի լինի։ Տեսեք, Աստված նախատեսել էր, որ շունչ հենց երկրի վրա մնա, որ Ադամը այնպես էր ստեղծել, որ Ադամը պետք է ապրեր, Ադամը չպետք է մահանար։ Նա պետք է ապրեր երկրի վրա ու պետք է ապրեր, դա էր դրախտը երկրի վրա նախատեսված, չէ՞։ Բայց երբ որ տեսնում ենք, արդեն գալիս է ծննդոց 6:3-ը, եւ Եհովան ասաց, Ադամական մեղքը երբ որ եղավ, եւ Եհովան ասաց, իմ հոգին մարդու վրա միշտ չի մնա։ Միշտ չի մնա։ Այն պատճառով, որ նա մարմին է, այլ նրա օրերը 120 տարի կլինեն։ Սահմանափակեց Աստված մարդու տարիքը երկրի վրա։ Նա պահպանում է մարդու շունչը, Սուրբ Հոգին, քույր եղբայրներ։ Հոբ 27:3 ասում է, որ քանի որ տակավին շունչս ինձանում է, եւ Աստծո հոգին կա իմ ռնգանցի մեջ, հալելույա, իմ ռունգերի մեջ, իմ թոքերի մեջ, ասում է, Աստծո հոգին կա, շունչը, շունչ, հոգի, քամի, սրանք նույն բառերն են, այսպես ասած։ Նա պահպանում է մարդու հոգին, քույր եղբայրներ։ Սուրբ սիրտ ստեղծիր ինձանում, Սաղմոսիցուն 1 գլուխ 10-12 խոսքերը, ով իմ Աստված, եւ ուղիղ հոգի նորոգիր իմ ներսում, դեն մի գցիր ինձ քո երեսից եւ քո Սուրբ Հոգին վեր մի առնիր ինձանից, դարձյալ տուր ինձ քո փրկության ուրախությունը եւ կամավոր հոգով հաստատիր ինձ։ Հինգ տակարանում Աստծո Հոգին իշնում էր մարդկանց վրա, նրանք այցելություն ունեին եւ հետո կարդանք համարներ, նոր կտակարանում, այո, մնում է մարդու մեջ տարբերությունը։ Դավիթ այստեղ նա որ մեղանչել, ասում է, խնդրում եմ թող Սուրբ Հոգին իմ մեջից դուրս չգա, իմ կյանքից դուրս չգա, չհեռանա, որ եթե Սուրբ Հոգին հեռացավ, ասում է, վերացած մարդ եմ, վերջացավ ամեն բան իմ կյանքի մեջ։ Եվ Սուրբ Հոգին ասում է, բնակվում է, ասում է, ես բնակվում եմ բարձրում, Եսայի 57 գլուխ 15-16 խոսքերում, ես բնակվում եմ բարձրում եւ սուրբ տեղում, բայց լինում եմ կոտրված եւ խոնար հոգի ունեցողի հետ, Դավիթի պես։ Եվ ասում է, որ խոնարների հոգին կենթանացնեմ եւ կենթանացնեմ սրտով կոտրվածներին։ Հիմա Դավիթի վիճակը ինչ էր Սաղմոս 11-ի մեջ։ Սուրբ Հոգին ինչ անում այս երկրի վրա արարչագործության մեջ, հենց ինք էս գործն անում, խոնարների ու սրտով կոտրվածների հետ աշխատում, քույր եղբայրներ, ամեն։ Ես մեր տղամարդկանց ծառայության մեջ Դավինը շատ հետաքրքիր բան ասեց, Pastor Դավինը, ասում է, երբ որ ասում է, մտածում էի Սուրբ Հոգու գործի մասին, ասում է, նկատել եք, որ ջուրը միայն ասում է իջնում է ներքևի մասերը, ներքև է իջնում, ընդպես չի, որ ջուրը ասում է, հիմա տեսնեք, ներքևից պատով բարձրանում է վերև, միշտ եթե մի բան, մի այն չեղավ, ջուրը մի տրուբ ատրակես կամ մի բան, ինքը ներքև է իջնելու, հոսալու է այն տեղերը, որ
ներքևը, ցածերը, անապատ, չոր տեղերը ու կյանք ա բերում, ամեն։ Հոգու գործենս դա է հավատացյալի կյանքի մեջ։ Նա գնում ա ամենախոնար, ամենացածր, ամենակոտրված սրտով մարդկանց կյանքի մեջ գործանելու։ Հիսուսն էլ ասեց, ասում է, ես չեկա ասում արդարների, բժշկվածների համար, եկա հիվանների, տկարների, թույլերի համար։ Փառք Հիսուսին, Նեմիա 9:20 ասում է, «Եվ քո բարի հոգին տվեցիր նրանց իմաստուն անելու համար»։ Ինչքան երկրի վրա մարդիկ, որ ոչ մի բան չգիտեին, ոչ, բայց Աստված ինչ գործեր անում այդ մարդկանց միջոցով, Աստծո հոգին։ Մարդիկ, որ ոչ ավարտել են բարձր դպրոցներ կամ մի բան, բայց Աստծո հոգին նրանց իմաստուն արե իրենց կյանքի, իրենց գործերի մեջ, Փառք Հիսուսին։ Ուրեմն հոգին, քու երեխաները, այո, նա գործում ա մեր մեջ, առաջագործության մեջ, հատուկ գործ ունի և նա իշխում ա։ Նա վերահսկում է բնությունը։ Եսայի մարգարեի 47 ասում ա, «Խոտը չորանում է ծաղիկը թառամում, որովհետև տիրոջ հոգին փչեց նրա վրա»։ Հիմա եթե այս համարը մենք կարդում ենք, խոտը փչանում ա, ծաղիկը չորանում ա, որովհետև տիրոջ հոգին փչեց նրա վրա, դրա համար ա չորանում ու բան։ Գիտեք, անգլերենի մեջ հենց նույն եբրայերենի միտքը կա, ասում ա, «Խոտը չորանում է, ծաղիկը թառամում է», nevertheless, nevertheless, այնուամենայնիվ, աշխարը դեպի չորությունն ա գնում, աշխարը դեպի գնում ա չորությունը, փչանում ա բնություն ամեն բան, բայց Աստծո հոգին փչեց նրա վրա, Աստծո հոգու ներկայությունը արարչագործության մեջ ա, ամեն։ Եթե Աստծո հոգին չլինի Աստծո ներկայություն աշխարի վրա, այս աշխարը արդեն վերջացած բան ա, քու երեխաներ։ Երևի մենք մտածում ենք, որ լավ ջրի sprinkler system ունենք կամ մի բան, ջրում ենք հայաթը, չորը, խոտը աճում ա կամ, հլը փորձեք մի քանի օր մի ջրեք, տեսեք ինչ ա լինում։ Մեր խոտերը նոր են հայաթը, եկել են, փռել են ու տեղեր կա, ասես չորացավ։ Այդ զանգել եմ, ասեմ, խոտ եկել եք, փռել եք, լավ էր առաջի մի շապատը, հետո չորացավ էս խոտի վիճակ, ես ի՞նչ, ասում ա, պետք ա գանք սպրինգլերը ջաստ անենք, բայց ամբողջովին սենց մասեր կար, լրիվ չորացել էր, ու մեկ էլ որ եկավ ջաստ արեց, ասես բան չկա, ասեց, ինքը մի շապատ հետո էլի լավ կանաչելու ա, որտև սերմը հողի մեջ ա, ամեն։ Հիմա մի պահ մտածեք, ով ա ջուր տալիս երկրի վրա, անձրևը, Սուրբ Հոգին, ասում ա, շրջում էր ջրերի վրա, նույն հոգին այսօր առատ անձրևներ ա բերում երկրի վրա, և այդ ինչ միջոցով մենք կարում ենք խնամք տալ այս երկիրը խնամելու համար։ Երբ որ Սուրբ Հոգին երկրի վրայից Աստված վերցրեց, իր եկեղեցին վերցրեց, հավատացեք, անտանելի չորություն ու փորձության այդ վերջի յոտնակն ա գալու երկրի վրա, քու երեխաներ։ Նա ուղորդում է պատմությունը Սուրբ Հոգին, նա իշխում ա պատմության մեջ։ Մեր միսիայի դասի ժամանակ ասում ենք, he's a history maker, չէ, կորյացիները շատ էին ասում, տենց բան կա, որ ասել ա ու չի եղել, անգամ մարգարեացել ա Քրիստոսի առաջի գալստյան ժամանակ, երբ ա Հիսուսը գալու, նա երբ որ կարդանք Դանիելի 9:26-ը, ասում ա, 7-7-նակ է խոստացված, որ Երուսաղեմի պատերը կկառուցվի, դեռ էլ Նեմիային չի ուղարկել թագավորը, և 7-7-նակից հետո ասում ա 64-7-նակ, և այդ տարիները, որ գումարում ես իրար, Քրիստոսը ծնվում ա երկրի վրա, հալելույա, և ասում ա, պետք ա գա Հիսուսը, և պետք ա մահանա, ոչ թե իր բանով, ասում ա, այլ մեր մեղքերի համար, և հիմա նայում ենք, խոսքը տվողը Սուրբ Հոգին մարգարեացել ա պատմության վրա, հալելույա, ամեն բան Տերը արդեն հայտնել ա, երբ ա ամեն բան լինելու, բայց մենք սպասում ենք, իհարկե երկրորդ գալստյան համար մենք չունենք օրն ու ժամը ու պետք է չի, որ իմանանք, բայց Տերը ամեն բան արդեն հայտնել ա երկրի վրա իր ծրագիրը, Փառք Հիսուսին ու Սուրբ Հոգին հայտնում ա իր եկեղեցուն, որովհետև նրա բերանն է հրամայել, Եսայի 34-րդ գլուխ 16 համար ասում ա, որովհետև նրա բերանն է հրամայել և նրա հոգին ինքն է ժողովելու նրանց, Իսրայելի ժողովրդի մասին ա խոսում։ Դեռլի Իսրայելը, ես այն մարգարեն, որ մարգարեն ման, Իսրայել իրահողի մեջ ա եղել, Հուդան իրահողի մեջ ա եղել,
Եվ ես այի Մարկարեն Մարկարյանում ասում եմ, այո, նորից իրանք հետ են գալու, որովհետև նրա բերանն է հրամայել, նրա ուկին է ասում է ժողովելու նրանց եւ ինքը նրանց վիճակ է գցել։ Ու նոր տեսեք, հոգին ինչ որ ասել է Սուրբ Հոգին, Աստծո խոսքը մեկ առ մեկ Աստված կատարում է իր խոսքը։ Հալելույա։ Նրա խոսքը ունի իշխանություն։ Սա ինձ տալիս է համարձակություն, որ ես խոսքը աղոթելուց վստահեմ։ Եթե Տերը իր խոսքով ամեն ինչ արարել է, ստեղծել է իր ներկայությունը աշխարի վրայի արարչագործության մեջ, աշխարը գործում է, տիրում է, ապրում է, մարդը կարում է շնչի գործի, ուրեմն դեռ Աստծո ձեռքը մեր հետ ամեն, ու նրա խոսքը այո եւ ամեն է, Փառք Հիսուսին։ Սաղմոս 143:10 ասում է, սովորեցրու ինձ կատարել քո կամքը, որովհետև դու ես իմ Աստվածը, քո բարի հոգին թող առաջնորդի ինձ դեպի ուղիղ երկիրը, Փառք Հիսուսին։ Հալելույա։ Այսպես Սուրբ Հոգին ստեղծագործում է մեզ, պահում է իր ստեղծագործությունը եւ իշխում է քույր եղբայրներս։ 16 էջը Սուրբ Հոգին եւ մարդու մեղքը, անկումը։ Ծննդոց 3:7-ը շատ հետաքրքիր ասում, ասում է, երբ ասում է նրանք այն արգելված պտուղը կերան, նրանց երկուսի աչքերը բացվեցին եւ գիտացին, հասկացան մեղքը եւ տեսան, որ մերկ են, եւ թզենու տերևները կարեցին եւ իրենց համար ծածկոցներ շինեցին, բայց տեսեք 8-րդ համարը Սուրբ Հոգու գործը, եւ Եհովա Աստծո ձայնը լսեցին, Սուրբ Հոգու ձայնը լսեցին պարտեզի մեջ, որ օրվա հով ժամանակին պարտեզում մաներ գալիս։ Ուրեմն Սուրբ Հոգին մենք նայեցինք արարչագործության մեջ, ծննդոց 1:2 ասումա, որ նա ջրերի վրա շարժվում էր եւ օրվա հով ժամանակին նա իջնում էր պարտեզի մեջ իր ներկայությունը Ադամի ու Եվայի կյանքի մեջ։ Ամեն։ Եվ ասումա, եւ Ադամը եւ իր կինը թաքնվեցին Եհովա Աստծո երեսից պարտեզի ծառերի մեջ։ Այս երեսից բառը կոչվում է ներկայությունից թաքնվեցին։ Երբ որ Ադամը մեղանչեց, գիտեք, արդեն Սուրբ Հոգին ունի հատուկ գործ մարդու հետ։ Սուրբ Հոգու հենց ամենաառաջի գործը սա է, քույր եղբայրներ, դրա համար հերթականությամբ ենք գետում։ Սուրբ Հոգին անձ է, Սուրբ Հոգին Աստված է, ու Սուրբ Հոգու գործը ինչ է անում Սուրբ Հոգին մեր կյանքի մեջ։ Ամենաառաջինը Սուրբ Հոգին հանդիմանում է մեղքը։ Ամեն օր սա Սուրբ Հոգու գործը մեր կյանքի մեջ։ Արարչագործության մեջ մենք տեսանք, որ նա պահում է արարչագործությունը, որ գոյատևի։ Ամեն։ Մեր կյանքի մեջ նա հանդիմանում է մեղքը, քույր եղբայրներ։ Հովանես 16-րդ գլուխ 8-10 խոսքեր ասում է, եւ նա, երբ որ գա աշխարհին կհանդիմանի մեղքի համար եւ արդարության համար եւ դատաստանի համար։ Մեղքի համար, որովհետև ինձ չեն հավատում, արդարության համար, որովհետև ես իմ հոր մոտ եմ գնում եւ ինձ այլևս չեք տեսնի։ Սա է հոգու գործը, որ նա բացի Քրիստոսին աշխարհին, հոգին արձագանքում է մեղքին։ Երկրորդը եւ երրորդը խոսալու ենք, որ հոգին հաղթություն է մեզ տալիս մեղքի դիմաց։ Ընես չի, որ հոգին ուղակի հանդիմանում է մեղքը, արձագանքում է մեղքին ու մեզ թողում է տեղ։ Նո, մեզ տանում է, մեզ իշխանություն է տալիս մեղքի դիմաց, քույր եղբայրներ ամեն։ Սրա մասին դեռ մանրամասը կխոսանք հոգու գործը եկեղեցում, հատուկ գործ է անում Սուրբ Հոգին եկեղեցու մեջ։ Հոգին արձագանքում է մեղքին, գիտեք, երբ որ շատ ժամանակ մեղքի մասին խոսում ենք, ասում ենք, բայց կարող է դիմացինը վատը զգա։ Բացենք կարդան Գաղատասիների 5-ի մեջ մարմնի գործերը նշում է ու մեղքեր, մեղքի տեսակներ, չէ՞։ Ամեն անգամ, երբ որ մենք խոսում ենք մեղքի մասին, ես գիտեք ինչ է Սուրբ Հոգին ասում։ Մենք ոչ թե մարդուն ենք նշում, մենք մեղքն ենք նշում։ Երբ որ քարոզում ես ու հանդիմանում ես մեղքը, Սուրբ Հոգին ոչ թե որ հանդիմանում է մեզ, հանդիմանում է մեղքը։ Բայց շատ ժամանակ շատ վիրավորական է թվում, որովհետև մարդկանց համար վիրավորվում են մարդիկ, որովհետև մեղքն ու մարդը կպած են իրար, մեկ դարձած են։ Հիմա որ խոսանք ալկոհոլի մասին, խոսանք թմրամոլության մասին, բամբասելու մասին, խոսանք տարբեր մեղքերի մասին, նախանձի մասին, ստի մասին,
Երբ որ ես բոլոր բաները նշում ես, միանգամից մարդու մեջ սենց բան է գալիս։ Բայց մարդը խիա դա իր վրա վերցնում։ Դա մենք չենք։ Մեղքն ու մարդը պետք է առանձնանան իրարից, ամեն։ Սուրբ Հոգու գործը դա է, որ նա նշում է մեղքը ու ասում է լսի, դու դա չես։ Դա քո ինքնությունը չի։ Դրա համար ամեն ժամանակ մենք մեղքի մասին ազատ պետք է խոսանք։ Մենք չպետք է քաշվենք, ասենք, գիտես, բա որ ավետարանը քարոզեմ, բա որ վատը զգան, բա որ վիրավորվեն։ Ոչ, դու մարդուն չես վիրավորում։ Մեղքը, որ բնակվում է մարդու մեջ ու Սուրբ Հոգին բերում է քաղցր հանդիմանություն, ոչ թե դատապարտություն։ Հալելույա։ Հոգին արտահայտում է Աստծո հաճույքը մեր կյանքի մեջ։ Դա է, որ Աստծո հաճույքը, բարեհաճույքը, գուտն ու ողորմությունն ու սերը հայտնում է մեր կյանքի մեջ։ Քույր եղբայրներ, ամեն։ Նա արտահայտում է Աստծո հաճույքը, երբ մենք հնազանդվում ենք։ Սա է հոգու գործը։ Մարդը, քանի որ հնազանդվում է Աստծուն, նա կզգա Աստծո ամեն բարեհաճույքը իր կյանքի մեջ։ Սուրբ Հոգին բացելու է Աստծո պտուղը, Սուրբ Հոգու իր բարեհաճույքը, գութը, սերը, Քրիստոսի կյանքը մեր կյանքի մեջ, քույր եղբայրներ, ամեն։ Հովանես 1:32-ը օրինակ նայենք այսպես։ Եվ ասում է, եւ վկայվեց Հովան, եւ վկայեց Հովանես Մկրտիչ եւ ասաց, թե տեսնում էի Սուրբ Հոգին, որ աղավնու պես վայր էր գալիս երկնքից նրա վրա եւ մնաց նրա վրա, Հիսուսի վրա։ Հալելույա։ Եվ ինչ ասեց երկնքից մի ձայն, որովհետև նա, որին Աստված ուղարկեց, Աստծո բանն է խոսում, որովհետև Աստծո Հոգին չափով չի տալիս նրան, Հիսուսին։ Անսահման էր Սուրբ Հոգին գործում Հիսուսի կյանքի մեջ։ Ինչու համար? Որտեղ նա ուներ անսահման հնազանդություն հոր նկատմամբ։ Հիսուսը հոր նկատմամբ։ Եբրայցների մեջ ասում է, թեև որդի էր, բայց ասում է հնազանդություն սովորեց։ Իր չարչարանքների մեջ Հիսուսը հնազանդություն սովորեց։ Մի պատճ կար, որ ասեր, գիտես, քանի անգամ հայր այս բաժակը հեռաց, հայր, եթե քո կամքն է, հայր, եթե հայր կամքը տա խաչվեմ, խաչվելու եմ։ Նա գիտեր, որ եկել էր, որ խաչվի, նպատակը դա էր իր, նա գիտեր իր միսիան երկրի վրա, բայց արդյոք այս տարի, այս պահը, այս շաբաթ, այս ժամին է նախատեսված, որ դա պետք է լինի, ամեն։ Եվ Հոգին Հիսուսի հետ գործում էր անսահման ձևով։ Մեր կյանքի մեջ մենք ունենք խորթուբոր տեղեր, կկարդանք, հիմա խոսում ենք հնազանդության մասին, գալիս է պահեր, որ Սուրբ Հոգին այնպես չի գործում, որ պետք է գործի, որ Տերը նախատեսել է մեր կյանքի մեջ։ Հոգին արտահայտում է Աստծո դժգոհությունը մեր կյանքի մեջ, երբ մենք անազանդ ենք լինում, քույր եղբայրներ։ Օրինակ, մենք կարանք տեսնենք մի քանի բան Սամսոնի կյանքից, հինգը տակարանում։ Դրա համար եմ ասում, հինգը տակարանում Հոգին գործել է, նոր տակարանում էլ էլի Հոգին գործում է։ Սամսոնի կյանքը, չգիտեմ, Սուրբ Հոգին, որ երեխա ենք եղել, ասում են Սամսոնի մազերը կտրեցին, Սուրբ Հոգին հեռացավ։ Սուրբ Հոգին Սամսոնի մազերի մեջ էր։ Սենց, գիտեք, Սամսոնը իր ծնված օրից նա ծնված էր, որ պետք է նա առանձնանար։ Անգամ Սամսոնը պետք է չամուսնանար, նա պետք է գինի չխմեր, նա պետք է առանձնացած լիներ և պետք է գործեր Աստծո գործերի համար։ Գիտեք, ինչ չի, որ մարդը մեղանչում է ու Սուրբ Հոգին միանգամից ասում է, ես էլ գործ ունեմ այս անձի հետ, մեղանչեց ու… Երբ որ մեղքը դառնում է գործնական մարդու կյանքի մեջ, այս է այս խնդիրը։ Օրինակ, որ նայենք Սամսոնի կյանքի մեջ, գիտեք, մենակ Սամսոնի կյանքի մեջ Դալիլան չէր այդ կինը, 3 տարբեր կանայք եղել են իր կյանքի մեջ, որ նա պետք է այդ հարաբերությունը չունենար։ Դատավորած գիրքը, որ կարդում ենք, գնում է փխշտացի մի հատ կին է տեսնում, ասում է, ու աշկը ցանկացավ, այդպես էլ ասում է, ցանկացավ, գնում ասում է, ես ցանկացել եմ, սիրում եմ դրսից, տեսքը դու պետք է ամուսնանամ։ Ծնողները ասում են, Սամսոն, ախեր օտարազգ, փխշտացի, իրավունք քո քույր եղբայրների մեջից մեկին ար, քո հավատքից։ Չէ, որ չէ, պետք է գնամ առնեմ։ Գնում է, առնում է, մեծ անհաջողությունների մեջ հանգնում Սամսոնը։ Հետաքրքիր է, նա դրանից հետո ասում է, գնում է Գազա քաղաք, և Գազայում ասում է,
մի պորնիկ ա տեսնում եւ մտնում այդ պորնիկի հետ եւ դրանից հետո դրան էլ ա թողում։ Մենք խոսում ենք մազեր կտրելու մասին, քույր եղբայրներ, մազեր կտրել էդի ամենավերջում էր։ Ամեն Սամսոնի կյանքի մեջ մեղքը սիստեմատիկ էր, մեղքի կյանք ապրել, այ վտանգը դրա մեջ ա, որ մեղքը դառնում ա սովորական բան։ Ու վտանգ է նա, երբ որ Սուրբ Հոգու պարգևները երբ որ գա անցնենք, շատ ժամանակ մարդը կարա ապրի մեղքի կյանք, բայց դրա հետ մեկտեղ հետաքրքիր է նա, որ այնպես չի, որ Սուրբ Հոգին իր Աստված այդ պարգևները մարդու մեջից վերցնում ա, ու ասում է էլ վերջ, դու չես կարա գործես։ Վտանգ է նա, որ դեռ կա օծություն, դեռ գործում ա։ Ես շատ բաների մասին եմ կարդացել, անգամ հավատքի մարդիկ, որ իրենք պատմեն իրենց կյանքի մեջ իրենք ոնց են սայթակել, իրենք ունեցել են ինչ-որ մի ինգած պա, բայց դրա հետ մեկտեղ հելել են, քարուզել են, գործել են, մեծ քարուզիչներ, Տերը այդ պահին էլի գործել է, բայց մի անգամից եկել ա մի պա ու սայթակել են, քույր եղբայրներ, ընկնելը շատ արագ ա լինում, շատ արագ ու շատ վտանգ կա դրա մեջ, ամեն։ Սամսոնի կյանքը այ օրինակն ա, ասում ա, եւ տիրոջ հոգին, քանի որ Սամսոնը հնազանդ էր, ասում ա, եւ ասում ա, կինը դատավորած 13-րդ գլուխ, եւ կինը մի որդի ծնեց, եւ նրա անունը Սամսոն կոչեց, եւ տղան մեծացավ, եւ Տերը օրհնեց նրան, եւ տիրոջ հոգին սկսեց նրա վրա գալ, ամեն։ Սա սկիզբն ա, մինչեւ որ կինը ասաց, Սամսոն, քո գաղտնիկ ասա, ի՞նչն ա քեզ առաջնորդում, ի՞նչն ա քեզ զորություն տալիս, ի՞նչն ա քեզ քո կյանքի մեջ քո հաղթական անում, որ դու ես զորություն ունես, ամեն։ Ճիշտ ա, մազերի մասին ա խոսում, բայց իրականը Սուրբ Հոգին, մենք գիտենք, որ Սուրբ Հոգին նրա կյանքի մեջ էր, նա իր մազերը պետք ա չացիլեր, չկտրեր, նա պետք ա իր մազերը պետք ա երկար մնար, ամեն։ Եվ դրա հետ մեկտեղ պետք է կանանց հետ չլիներ, պետք է ալկոհոլ չխմեր, շատ-շատ տարբեր բաներ պետք է չաներ, այդ բոլոր բաները կոտրեց ու խախտեց, վերջի բանը մնացել էր իր մազերը, որ պետք է իր վրայից պետք է չկտրեին, քույր եղբայրներ։ Եվ մենք նայում ենք, ասում ենք, եւ կինը ասաց Սամսոնին, Սամսոն, փղշտացիները եկան արդեն մազերը կտրած վիճակի մեջ, եւ նա քնից զարթնելով ասաց, դուրս գամ առաջի անգամների պես և ասում ա թոթափվեմ, բայց չգիտեր, որ Տերն իրենից գնացել էր, Աստծո ներկայությունն ու զորությունը հեռացել էր իր կյանքից, նույն ձևով տիրոջ հոգին հեռացավ սավուղից, առաջի թագավորած 16-14-ը, ինչի համար, անհնազանդության համար, բայց մի անգամից դա չի լինում, մարգարեն Սամվելը գալիս էր, ուզում էր աշխատեր սավուղի հետ, Սավուղը եկավ մի տեղ, որ արդեն Աստծո խոսքը ձայնը չէր լսում, մերժում էր, եւ ասում ա տիրոջ հոգին, ասում ա, հեռացավ Սավուղից եւ տիրոջ կողմից մի չար ոգի էր նեղում նրան։ Հին կտակարանը դա է ասում, քույր եղբայրներ, երբ որ Սուրբ Հոգին հեռանում էր թագավորների վրայից, մարգարեների վրայից, քահանաների վրայից, ոչ թե միայն իրենց կյանքն էր քանդվում, ազդում էր ազգի վրա, ազդում էր շրջապատի, համայնքի վրա էր դա ազդում, ամեն։ Տիրոջ հոգին, եթե մեր հետ չգործի, քույր եղբայրներ, եթե մեր կյանքի մեջ այդ հարաբերությունը չունենանք ու մեղքի անազանդության այդ բանը լինի մեր կյանքի մեջ, հավատացեք, դա ազդելու է մեր ընտանիքի հարաբերությունների վրա, մեկը մեկի հարաբերության վրա։ Սուրբ Հոգին հին կտակարանում այդպես էր, իշնում էր, մարդը անհնազանդ էր, Սուրբ Հոգին հեռանում էր այդ մարդու վրայից։ Նոր կտակարանում ասում ա, երբ մեղանչում եք, ասում ա, տրտմեցնում եք Սուրբ Հոգուն։ Այստեղ տարբեր նշումներ կա, տրտմեցնում եք, խափում եք, հակառակվում եք, անարգում եք, տարբեր համարների մեջ տարբեր բաներ ասում, որ մեղքը ինչ անում մեզ Սուրբ Հոգու դիմաց, քույր եղբայրներ, ամեն, Սուրբ Հոգու ծառայության դիմաց, անձի դիմաց։ Մի տրտմեցրեք Աստծո Սուրբ Հոգին, որով կնքվեցիք փրկության օրվա համար, ոչ թե որ Սուրբ Հոգով մկրտվեցիք, այլ կնքվեցիք, սա կարևոր բան ա, ամեն մեկը, որ Սուրբ Հոգուց վերստին ծնված ա, Սուրբ Հոգու կնիքը նրա հոգու վրա ա, ամեն։
Եվ հենց Սուրբ Հոգու ծառայությունը դա է մեր կյանքի մեջ, որ նա ասում է, գալիս է նա հանդիմանում է մեղքը ու նա արձագանքում է մեղքին։ Նա ցույց է տալի մեղքը մեր կյանքի մեջ, ու դա ես կարամ ասեմ ամեն օր ես իմ կյանքի մեջ դա տեսնում եմ։ Ոչ թե որ մեղքի կյանք եմ ապրում, այլ ես տեսնում եմ ես մարմնիս խափեությունը։ Ես տեսնում եմ մարմնիս ցանկությունը, քույր եղբայրներ։ Եթե ես ես մարմնիս վրա կոնտրոլ չունենամ, օրական 1 հատ տորտ կուտեմ, տարբեր ցանկությունների կտրվեմ, ես քաղցր շատ եմ սիրում, ու քաղցրը հենց իմ թշնամին է համար առաջի։ Ուզում եմ ասեմ, մարմինը հաց ուտելու մեջ ցանկանալու ցանկությունը պատել ամես։ Չգիտեմ դու տեսնում ես այդ ձև թե չէ։ Մարմինը, այս ցանկության դեմ ո՞նց պետք է պայքարես։ Ամեն, հալելույա, հալելույա, ամեն օր մենք այս բաների մեջով անցնում ենք, քույր եղբայրներ, հալելույա։ Եվ մի տրտմեցրեք Աստծո, այո, Սուրբ Հոգուն, որ կնքվեցիք փրկության օրվա համար։ Երբ մեղանչում ենք, մենք խափում ենք Սուրբ Հոգուն։ Առաջի Հովանու 1:9-10 կարդացինք, որ ասում է Սուրբ Հոգին, ասում է, երբ որ ասենք մենք չենք մեղանչում, ասում է մենք ստախոս ենք անում նրան։ Պաստորեն Սուրբ Հոգին մեր մեջից հայտնում է մեղքը, և մենք ասում ենք, չէ, դա մեղք չի։ Ոնց։ Ծխելը մեղք է։ Ոնց։ Գիտեք, Եվրոպայի մեզ, մեր ասամբլիա օֆ գադը հիմա մեծ խնդիր ունի։ Ասում է, Եվրոպայի հիմնական եկեղեցիները, հովիվները, հիմնական Գերմանիայում, ասում է, գարե ջուրը իրանց համար ոնց որ բան է կոչվում, սովորական ջուր, հետի բան չի։ Ու դարձել է սովորական բան, որ լիմիտ չկա, հասկանում եք, ինչ եմ ուզում ասեմ։ Սուրբ Հոգին անդադ, նա ինչ է, մենք մեր ցանկությունները պետք է չգրգռենք, սա է ամբողջ բանը։ Դրա համար նա տալիս է մեզ self-control, ինքնազսվածություն, որ կարողանանք հոգու պտուղն է, որ հոգու պտուղը կարողանա մարմինը կոնտրոլանի, քույր եղբայրներս ամեն։ Հալելույա, Սուրբ Հոգուն ասում է, երբ որ մենք մեղանչում ենք, այո, Սուրբ Հոգուն, Անանիայի Սափիրայի դեպքը, եւ Պետրոսն ասաց Անանիա, ինչու համար Սատանան քո սիրտը լցրեց, որ դու սուտ խոսես Սուրբ Հոգուն եւ ագարակի գնից ասում է թաքցնես, քոնն էր ամեն բան, ինչու Սատանան ինքնախափեությունը քո մեջ մտավ այդ սուտը։ Դերիկ Պրինցի այդ օրինակը շատ լավն էր, Արմեն ջան, որ ուղարկել էիր, ասում է, ինչն է ինքնախափեություն, սուտը, որ մեր մեջ ընդունում ենք, ասում է, ինչի նման է, ասում է, թե գորտը, ասում է, գցես տաք ջրի մեջ, միանգամից կցատկի դուրս, երման ջրի մեջ, բայց երբ որ գորտին դնես սառը ջրի մեջ ու տաքությունը միացնես, կամած, կամած, ինքը տաքանում է, տաքանում է, տաքանում է, ասում է, տենց էլ կսատկի մեջը, ինքը չի զգում, որ temperature-ը, ջերմաստիճանը գնալով սառից տաքանում է, ամեն, հարմարվում է այդ վիճակի մեջ, նորմալ է, բան չկա, բայց վտանգ էն է, որ գնալով դեպի մահ է տանում այդ վիճակը։ Անանիայի Սափիրայի վիճակ հենց այդ գորտի վիճակն էր, ասենք, նրանց կյանքի մեջ Սուրբ Հոգին գործում էր, ասում էր, բայց ասում է, ինչու թույլ տվեցիք, որ ձեր սրտի մեջ, ամեն, Սատանան տնի։ Երբ մեղանչում ենք, մենք հակառակվում ենք Սուրբ Հոգուն, հակառակվում ենք։ Գործկառակելոց 7:51-ը Ստեփանոս ասաց. «Խստապարանոսներ և սրտերով, և ականջներով անթլպատվածներ, դուք միշտ Սուրբ Հոգուն հակառակվում եք»։ Ուրեմն հենց երբ որ խոսում ենք անհնազանդության մասին, անհնազանդության ճյուղերը, արմատները սրանք են։ Պատկերացրեք, անհնազանդությունը մի ծառ է, և այդ ծառի արմատը գալիս է դառնում է խափեությունը, հակառակությունը, անարգանքը, ստելը, և այս բոլոր բաները բերում է հենց դեպի անազանդություն տանում է։ Լավ պտուղ չի տալու դա, քույր եղբայրներ։ Երբ մենք մեղանչում ենք, այո, մենք անարգում ենք Սուրբ Հոգուն, կամ թե չգիտեք, որ ձեր մարմինները Սուրբ Հոգու տաճարն են, որ ձեզանում, ասում է, ձեզանում է, որ նրան Աստծուց ունեք, և դուք էլ ձերը չեք, որտև թանկ գնով դուք գնվեցիք։ Երբ մենք մեղանչում ենք, մենք նաև հանգցնում ենք Սուրբ Հոգու կրակը։
Այն կրակ այն օծությունը, որ Սուրբ Հոգին բերում է մեր կյանքի մեջ, Սուրբ Հոգին սկսում է դադարել։ Մենք առանք խոսանք, առանք գոռանք, բայց գիտեք, դիմացինը կզգա, որ օծություն չկա։ Կրակը դադարել է, այս կիրակի խոսալու ենք կրակը եւ Աստծո ներկայությունը։ Անցյալ կիրակի խոսացինք քամին եւ Աստծո ներկայությունը։ Այս տարի այս կիրակի շատ կարեւոր է, կրակի մասին ենք խոսալու, Սուրբ Հոգու կրակը ինչ անում հավատացյալի կյանքի մեջ։ Հոգին մի հանգցրեք, մարգարեությունները մի անարգեք, ամեն։ Երբ քրիստոնյան հավատացյալը մեղանչում է, նա նաև վիրավորում է Սուրբ Հոգուն, վիրավորանք ենք անում Սուրբ Հոգու դիմաց։ Էլ որքան էլ ավելի, որ կարծում եք սաստիկ պատժի կարժանանա նա, որ Աստծո որդուն ոտքի տակ կոխեց և ուխտի այրունը պիղծ համարեց, որով նա սրբվեց և շնորի հոգուն նախատեց։ Քույր եղբայրներ, նայեք, Եբրայեցի 10:29-ն ասում, սա նոր կտակարանի համար է։ Ես չգիտեմ, եկեղեցին ինչքան է ուշադիր կարդում Սուրբ Հոգու գործը անատի կյանքի մեջ, ոնց է Սուրբ Հոգին նշում մեղքը, և այս մեղքի հետ կապված մենք խոսալու ենք Սուրբ Հոգու գործը եկեղեցու մեջ, ապաշխարությունը, սրբությունը, այս երկու կետերի մասին մենք լավ խոսալու ենք, ու Նազարեթ եղբոր հենց գիրքը գրված է դրա մասին, ավելի մանրամասը։ Ու հետաքրքիր է, որ մենք որ նայում ենք հենց նոր կտակարյան Եբրայեցի 10:29-ը, ում ասա ասում, սա խոսում է եկեղեցու նկատմամբ, եկեղեցու մասին։ Էլ որքան ավելի կարծում եք, ասում է, սաստիկ պատժի կարժանանա նա, որ Աստծո որդուն ոտքի տակ կոխեց, նրա արյունը, ուխտը արհամարեց, որով ասում է մենք սրբվեցինք և շնորի հոգին նախատեց։ Սուրբ Հոգին ինչ անում մեր կյանքի մեջ, վերցնում է Քրիստոսի արյունը և սրբում է մեզ, որտև Քրիստոսի արյունը կենթանի արյուն է, ուխտը Քրիստոսի։ Այնպես չի, որ ամեն անգամ մենք նոր զոհ պետք անենք, նոր, այն մեկ զոհը, որ Քրիստոս արված է, այդ զոհը ինքը բերում է, կիրառում է մեր կյանքի մեջ, մեր հոգու վրա, մեր մեղքերի, մեր ամեն բանի վրա։ Նազարեթ եղբորելի գրքի մեջ մի պահը շատ սիրեցի, այն պահը, որ գրել ես, որ Աստված ներում է մեր անցյալ մեղքերը, այո, ամեն մեղք, ինչ որ գործել ենք անցյալում, ինչ որ ալն է, ամեն բան ներել ա ու մաքրել ա, բայց դրանից հետո երբ որ ապաշխարում ես, վերստին ծնվում ես, դրանից հետո ինչ պետք ա անես, արդեն պետք ա սրբությունից սրբություն գնաս, ապաշխարության պրոցեսը պետք ա անցնես, որտև կա վարդապետություն ուսմունք, որ ասում ա արդեն Աստված ներել ա մեր անցյալի մեղքերը և մեր ապագա մեղքերը, արդեն ներելա, ամեն բան ներելա, վերջացրելա, այսպիսի մի բան կա, ասում են cheap grace, իսկ Եբրայեցիների 10:29-ը ասում է դա շնորի հոգուն նախատինք է, որ մենք այդ անում ենք, մենք անարգում ենք շնորհքի հոգին, ամեն, նրա գործը մեր կյանքի մեջ մեզ սրբությունից սրբություն, փառքից փառք տանելն է, ինչքան որ այս մարմնի մեջ, որ մենք ապրում ենք, Սուրբ Հոգին անելու ենց այս գործը մեր կյանքի մեջ։ Բայց դրա հետ մեկտեղ քույր եղբայրներ, նա ոչ միայն նշում է մեղքը մեր կյանքի մեջ, ու անդադ պատկերացրեք, որ նշի մեղքը ու տեսնում ենք, ու ինչ կզգանք մեր մեջ, Հռոմեացիների 7:24-ը մի հատ, եթե կարաք, կարդանք, հա, Պողոս առաքյալը չմնաց 7-րդ գլխի մեջ, ութը որ կարդում ենք, ասում է, մենք ապրում ենք հոգով, քրիստոնյայի կյանքը, որն է հաղթությունը, հոգին հաղթանակ է տալիս մեղքի նկատմամբ, ինչպես, Պողոս ասում է, այո, տեսնում եմ մեղքը, տեսնում եմ այս պայքարի մեջ, հոգու ու մարմնի դեմ, բայց հաղթությունը հոգու մեջ է, Սուրբ Հոգու մեջ է, հոգին է մեր կյանքի մեջ բերում ճեղքում, հաղթություն, հոգին է իրոք մեր կյանքի մեջ բերում են բաները, որ անկարելի է, որ մենք կարողանանք ես մարմնից մենք ինչ ողորմել, ինչ խեղճ մարդ եմ ես, բայց 8:13 Հռոմեացիների, որովհետև եթե մարմնավորապես ապրենք, կմեռնենք, բայց եթե հոգով մարմնի գործերը սպանենք, կապրենք, ուրեմն հաղթությունը հոգու մեջ ամեն,
Ռոմեացիների առաջի գլխից միջև 7-րդ գլուխը, որ կարդանք, նշված է Սուրբ Հոգու մասին ընդամենը 4 անգամ. 8-րդ գլխի մեջ 19 անգամ նշված է Սուրբ Հոգի բառը. Շատ հզոր գլուխ է Ռոմեացիների 8-րդ գլուխը. Ուրեմն մենք ապրում ենք հոգով, ամենաառաջինը. Պողոս առաքյալը, գիտեք, իր նամակները որ գրել է, նա այս միտքն է տվել. Որ մենք ապրում ենք հոգով, առաջնորդվում ենք հոգով, լցվում ենք հոգով եւ աղոթում ենք հոգով. Սա շատ կարեւոր է հավատացյալի կյանքի մեջ այս 4 ուղղությունները, որ մենք ունենանք։ Մենք պատերազմում ենք հոգում, քույրեղ պայներ։ Մարմնում չենք պատերազմում։ Մարմնով չենք էլ կարա պատերազմենք։ Մարմնի ցանկությունների դեմ պատերազմես, ինքդ դու կարողանաս հաղթանակ ունենաս։ Ուրեմն Ռոմեացիների 7-ի մեջ կմնաս։ Ամբողջ մեր կյանքը կլինի ինչ ողորմելի մարդ եմ ես, ինչ ողորմելի մարդ եմ ես։ Հաղթությունը հոգու մեջ է։ Հալելույա։ Մենք պատերազմում ենք հոգում։ Եփեսացիների 6-ը պարզ ասում է, որովհետև մեր պատերազմը արյունի ու մարմնի հետ չէ, այլ իշխանությունների եւ պետությունների, աշխարհի խավարի, աշխարակալների հետ, այն չար հոգիների հետ, որ երկնավորների մեջ են։ Սրա համար Աստծո սպառազինությունն առեք, որ կարող լինեք հակառակ կենալ չարության օրումը եւ ամենը կատարելով հաստատ կանգնել։ Արդ հաստատ կանգնեք ձեր մեջքերը ճշմարտությամբ գոտևորված եւ արդարության զրահ հագած, եւ ձեր ոտքերը կոշիկ հագած խաղաղության ավետարանի պատրաստությունով, եւ ամենի վրա հավատքի վահանն առեք, որով կարող լինեք չարի ամեն կրակոտ նետերը հանգցնել, եւ փրկության սաղավարտ առեք, եւ հոգու սուրը, որ Աստծո խոսքն է։ Այո, ոչ միայն մենք պաշտպանվում ենք, մենք պատերազմում ենք հոգու սուրով, որը որ Աստծո խոսքն է։ Ուրեմն Աստծո խոսքը ի՞նչն է, իրա Աստվածաշունչ, շունչ, կյանք է տալիս մեր հոգուն։ Ոնց է մեր մարմինը ամեն անգամ, որ մենք մի հատ խորը շունչ ենք քաշում, արդեն մեր մարմնի մեջ զգում ենք, չէ՞, այդ շնչառությունը, գործողությունը։ Հոգին նույնը զգում է, երբ որ Աստծո խոսքը ընդունում ենք մեր մեջ։ Ու նա մնավանդ, երբ որ խոսքը բացում է քեզ, խոսքը դառնում է քո մի մասը, քո հացն ու ջուրը ամեն օրվա։ Հալելույա, փառք Հիսուսին։ Մենք աղոթում ենք հոգում, քույր եղբայրներ։ Մենք ապրում ենք հոգով, պատերազմում ենք հոգով եւ մենք աղոթում ենք հոգով, ամեն։ Ամեն աղոթներով եւ աղաչանքով աղոթ կարեք ամեն ժամանակ հոգով։ Սրա մասին մանրամասը խոսալու ենք Սուրբ Հոգու ուլեցունության ժամանակ այդ ուսմունքի, եւ սրանում հսկեք բոլոր հարատեվությամբ եւ աղաչանքով ամեն սուրբերի համար, փառք Հիսուսին։ Հալելույա։